В Тавуше группа армян бросилась к позициям вооруженных сил Армении. Кадры, свидетельствующие об этом, распространились в социальных сетях. Отмечается, что их цель – воспрепятствовать проведению Азербайджаном работ по разминированию и процессу делимитации границы. Армянские террористы пытаются мешать процессу разминирования на условной границе. В кадре видны разрушенные армянскими вандалами дома азербайджанцев в селе Ашагы Аскипара, одном из четвертых неанклавных сел, которые Ереван обязался мирно вернуть Азербайджану. Пока что ВС Азербайджана ждут выполнения Ереваном обязательств. В случае, если Армения не сможет утихомирить своих террористов, это сделают азербайджанские войска. А пока что армянские террористы продолжают прикрывать дороги в приграничных селах. Напомним, что 19 апреля 2024 года на границе между Азербайджанской республикой и Республикой Армения под председательством заместителя премьер-министра Азербайджанской республики Шахина Мустафаева и вице-премьер-министра Республики Армения Мегера Григоряна состоялась 8-я встреча Государственной комиссии по делимитации государственной границы между Азербайджанской республикой и Республикой Армения и комиссии по вопросам делимитации государственной границы и пограничной безопасности между Республикой Армения и Азербайджанской республикой. Հարգելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք Ոսկեպարի Սուրբ Աստվածածին եկեղեցու տարածքում նոր ուժեր են կենտրոնացնում։
Ուրեմն, հարցը իր ընդհանուր համատեքստի մեջ ոստիկանությանը ոչ մի առնչություն չունի։ Դեռ հակառակը, ոստիկանությունը պետք է ապահովի այս մարդկանց անվտանգությունը։ Երկրորդ, սահմանը որ կողմից անցնում, ինչ անում, ոնց անցնում, ուրեմն այստեղ խնդիր կա, ստախոսության խնդիր կա։ Երկրորդ, կա Հայաստանի Հանրապետության օրենք, կա միջազգային պայմանագիր, դրանցից ոչ մեկը հարգված չի։ Հիմա ոստիկանության խնդիրն է սա։ Այո, ասեմ, ոստիկանության խնդիրը դրանք ձերբակալելու նրանց, ովքեր խախտում են Հայաստանի հանրապետության որ հասարակության մյուս ներկայացուցիչներին անհանգստություն պատճառելը, ճանապարհային ազատ երթևեկությունը խախտելը, դա այստեղից դիսկսենք։ Հրահրվելը եւ կատարվելը, տրվելը հարց, ստացելը պատասխան։ Եթե հարցը օդում կախված լիներ, դա ուրիշ արդ։ Մարդիկ եկել են մարդը, խապելը, ժողովրդն այսպես պատասխանում է։ Հարց չկա ուրիշ։ 2018 թվականին նույն բանն է տեղում։ Խապել են, ժողովուրդը պատասխանել, այդպես գոնե ասում են 2018 թվականին ոստիկանությունը նույն իր դերակատարությունը կատարել։ Շատ լավ, հիմա ես ոստիկանությանը հիմա նույն դերակատարությունը կատարում, որպեսզի ճարաբարային երթևեկությունը այլոց իրավունքների խախտումը մենք վերականգնենք։ Ամեն իրավունքները որ խախտում է այս երկրում։ Ձեր իրավունքների համար ակցիա արել եք, բարձրանալել եք ձեր զայնը, լսելի դարձել եք, լրագրողները հավաքվել են, լուսաբանել են։ Հիմա դա ձեր խնդրի բարձրաձայնման եղանակներն են, բայց այլոց իրավունքների հաշվին, այսինքն կներեք, ստեղ տոլի 100 մարդ, 200 մարդ, 300 մարդ, հանրապետության մնացած 3 միլիոնի իրավունքները խախտելը, դա չի նշանակում, որ ձեզ իրավունք է վերապահում, դուք աջակցում ենք այս ժողովրդին։ Մենք գիտենք ով ում աջակցում ու ինչի համար աջակցում։ Եթե ձեր աջակցությունը Подпишитесь на наш канал Будра Ньюс и будьте в курсе всех событий.